Դուք հետո։ Նարեկ Կարապետյան։ Ես ուզում եմ ներկայացնեմ, թե ով է խոսույթը 300,000 ադրբեջանցիների Հայաստան բերել։ Արտաքին հետախուզական ծառայության հաշվետվությունն է 2026 թվականին։ Հուսով եմ դուք կարդացել եք ընդհանրապես։ Այստեղ գրված է. Ադրբեջանը Վաշինգտոնյան հռչակագրից հետո, խաղաղության նախաստորագրումից հետո ոչ միայն չի նվազեցրել, այլ էականորեն ակտիվացրել է Արևմտյան Ադրբեջանի քարոզչությունը, ինչը զգալի ռիսկեր է ստեղծում տարածաշրջանային կայունության, անվտանգության եւ երկարաժամկետ խաղաղության համար։ Արտաքին հետախուզական ծառայության Կարճ արձագանք եւ վերջին 3 րոպեներ։ Այդ մասին տեղեկացրել է։ 30 վայրկյան, պարոն Փաշինյան։ Հայերը, Դա նշանակում, Չէ, չէ, վերջ, վերջ։ Ինչու հայերը չեն տեսել սա։ Վերջ։ Ինչու դուք չեք ներկայացրել Հայաստանի Պարոն քաղաքացիներին սա։ Կարապետյան, մի գոր լսենք իրար, պարոն եք, Դա խնդրում։ նշանակում է, որ Հայաստանի պետական ինստիտուտները տիրապետում են եւ կառավարում են իրադրությունը եւ օտարերկրյա լրտեսական ցանցերը թույլ չենք տալու օգտագործեն Հայաստանի Հանրապետությունը որպես ադրբեջանական խոսույթների տարածման պլացդարմ եւ Հանրապետության հրապարակը նույնպես եւ Հայաստանի ժողովուրդը պիտի արձագանքի։ Մի վայրկյան, հիմա պարոն Պետրոսյանի հարցի իրավունքն է, պարոն Բաղդասարյան։